Քայլարա պաշտպանիչ դրսի կենթանիներին նախաձեռնության անդամները քայլեցին քաղաքում ի պաշտպանություն թափառող կենթանիների։ Համացանցում շատ դեպքեր ենք հանդիպում, որ ամեն անգամ նկարներ են գցում, ականատես ենք լինում նաև դաժան վերաբերմունքին, շատ դեպքերի նաև ես եմ հանդիպել, այգիներում, որ շները ուղղակի քայլում են իրենց համար, մեր բակի շունիկին ինչ-որ մեկը ուզում էր նույնիսկ իր երկաթով հարվածել։ Նրանք բազմաթիվ փաստեր են բերում, ինչպես են օրը ցերեկով երեխաների աչքի առաջ ծեծում սպանում կենթանիներին։ Թե սովորական բնակիչները, թե ընդհանրապես այս բարձր պաշտոնյաները ոչ մի բան չեն կարում ձեռնարկեն դրա դեմ։ Եվ խնդրում ենք, որպեսզի կանգնեցվի այդ ամեն ինչը, նորմալ վերաբերվեն կենդանիներին։ Ազգային ժողովի բարգավաճ Հայաստան խմբակցություն նորինքում փոփոխությունների նախագիծ է ներկայացրել ի պաշտպանություն կենդանիների։ Բարգավաճ Հայաստանի պատգամավորները իմ նախաձեռնությամբ ներկայացրել են քրեական օրենսգրքում փոփոխություն կատարելու նախագիծ, որով հետև կենդանիների հանդեպ դաժան վերաբերմունքը, կենդանիներին նվաստացնելը, կենդանիներին սպանելը հենց հավեսի համար, դա գնում էր վարչական իրավախախտումների մասին օրենքով, եւ տուգանքը ծիծաղելի տուգանք էր նվազագույն աշխատավարձի, ասենք 30 առավելագույնը 50 ապատիկի չափով։ Նաիրա Զոհրաբյանն ասում է, պետք է խստացվեն պատասխանատվության տեսակները։ Ոստիկանությունից խնդրեցինք տվյալներ, մոնիտորինգ արեցինք եւ հասկացանք, որ վերջի շրջանում իսկապես վերջի տարիներին անպատժելիության մթնոլորտից ելնելով աճել է կենդանիների հանդեպ դաժան վերաբերմունքը, և դա առաջացրեց անհրաժեշտություն քրեականացնելու։ Մենք նախատեսում ենք տուգանքներ 300 հապատիկից 500 հապատիկ, կալանավորում միջև 3 ամիս ժամկետով և ազատազրկում միջև 1 տարի ժամկետով։ ԲՀԿ խմբակցության պատգամավորն ասում է, օրենքը օր առաջ պետք է ընդունվի։ Ինչ համար պոտենցիալ մարդասպանի և կենդանու հանդեպ դաժան վերաբերմունք ցուցաբերածի միջև որևէ տարբերություն չկա, նախագիծը անհրաժեշտ է և այն օր առաջ պիտի ընդունվի, որպիսի այն հրեշները, ովքեր վերցնում են իրենց կներեք, հա, հաճույքի համար գնդակահարում են կենդանուն, կամ կենդանուն սարք վարում են, կամ կենդանուն սարքում են, ասենք իրենց, հա, թիրախ, իրենց էքսպերիմենտները անելու համար, նրանք պետք է կրեն քրեական պատասխանատվություն, նրանք պետք է նստեն բանտում։ Եթե օրենքը չխստացվի, իրավիճակը կմնա նույնը, ասում է ԲՀԿ խմբակցության քարտուղար Արման Աբովյանը։ Իսկ ասացված կա, եթե ուզում եք հասկանալ, թե մարդիկ ինչպես են վերաբերվում այս կամ այն երկրում, տեսեք, թե իրենք ինչպես են վերաբերվում կենդանիներին։ Եվ սա ոչ միայն կենդանիների, շահերի կամ այո, պաշտպանման խնդիր է, ստեղ ավելի շատ բարոյական եւ ինչու ոչ դաստիարակչական խնդիր։ Վոլոդիա Հովսեփյան, Աշոտ Խաչատրյան, Էպիկենտրոն։